Դարձի իրավունքը Անի Սամսոնյանինն է։ Շնորհակալություն։ Տիկին Զորաբյան, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 169-րդ հոդվածի 10-րդ դրույթի համաձայն մարդու իրավունքների պաշտպանը սահմանադրական դատարան կարող է դիմել միայն երկրորդ սահմանադրության երկրորդ գլխի դրույթների համապատասխանության մասով, այն է մարդու և քաղաքացու հիմնական իրավունքներն ու ազատությունները։ Սակայն չի կարող դիմել երրորդ գլխի դրույթների մասով, որը սահմանում է տնտեսական, սոցիալական և մշակութային օրենսդրության ոլորտի մարդու և քաղաքացու երաշխիքների ապահովումը։ Ես ուզում եմ, ինձ հետաքրքիր է իմանալ ձեր կարծիքը այս մասով, արդյոք ճիշտ է սահմանափակել մարդու իրավունքների պաշտպանի սահմանադրական դատարան դիմելու իրավունքը այս գլխի երաշխիքների ապահովության մասով, որտեղ մենք գիտենք, որ տնտեսական և սոցիալական երաշխիքների ապահովումը մարդու և քաղաքացու իրավունքների պաշտպանության գլխավոր հիմնարար դրույթներից մեկն է։ Շնորհակալություն։ Տիկին Սամսոնյան, դուք անչափ կարևոր հարց բարձրացրեցիք և զարմանալի է, որ մի քանի օր առաջ, անկեղծ ասած, երբ անգամ չկար դեռ որոշված չէր, որ հանձնաժողովներն են տրվելու Բարգավաճ Հայաստանին, Արման Թաթոյանի հետ, որի հետ մենք նաև տարբեր հիմա մի քանի ծրագրերի վրա ենք աշխատում, նշեցի հոգեբուժարաններում, նաև այդ հարցն ենք քննարկել, որ ինքը որոշ գործիքներով սահմանափակված է իր լիազորությունները, և այո, այստեղ իր ձեռքերը կարճեն, նաև որպես օմբուդսմենի ձեր բարձրացրած խնդիրը ենթադրում է նաև սահմանադրական փոփոխություններ։ Ես երբ որ լսում էի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածուին, տպավորությունս այն էր, որ միգուցե առաջիկայում, որովհետև մենք արդեն իսկ բախվում ենք տարբեր խնդիրների, որոնք սահմանադրական փոփոխությունների անհրաժեշտություն են առաջացնում, մենք ձեր բարձրացրած խնդիրը կպահենք մեր մտքում, որտեղ այն իրապես շատ կարևոր է, և երբ որ կլինի պարոն Վարդանյան նման նախաձեռնություն կամ անհրաժեշտություն, իսկ ես կարծում եմ, մի քանի խնդիրներ էլ ես եմ առանձնացրել, որոնք այսօր սահմանադրական փոփոխությունների անհրաժեշտություն են պահանջում, այդ խնդիրները անպայմանորեն կքննարկենք։ Շնորհակալ եմ։ Տիկին Սամսոնյան, արձագանքման կարիք կա։ Միացրեք Տիկին Սամսոնյանին։ Շնորհակալություն։ Հիմնականում Տիկին Զորաբյանն ինքնն էր, որ պետությունը այս երաշխիքների ապահովման մասով շատ է թերանում, և մարդու իրավունքների պաշտպանին նման իրավունք տալը նշանակում է խնդրահարույց է պետության համար, սակայն միևնույն ժամանակ այս իրավունք տալու դեպքում պետությունը կլինի ավելի զգոն, և դա կլինի ավելի պարտավորեցնող սահմանադրական այս դրույթների և այս երաշխիքների ապահովման համար։ Մի անշանակ համաձայն եմ ձեզ հետ, վերահսկողական մեխանիզմները, նաև իշխանությանը վերահսկելու մեխանիզմները, ես շատ կողմ եմ, որ շատ ավելին լինեն, որովհետև իշխանությունը, համաձայն եմ ձեզ հետ, իր թիկունքում անընդհատ այդ սարը շունչը պիտի զգա։ Շնորհակալ եմ։